Այսել էի շատ ուրախ ուրարտու այցելելու համար, մոտավորապես, եթե չեմ հիշում, 4-5 տարի չէ եղել, ինչ-ինչ պատճառներով, այսինքն ժամանակ չէր լինում, որովհետև Հայաստան շատ կարճ ժամանակով էի գալի ու չէի կարող այցելել, բայց հիմա շատ ուրախ եմ, որ այցելել եմ, ինչպես միշտ հիանալի պայմաններ կա ֆուտբոլը զարգացնելու համար, երեխեքին զարգացնելու համար, ու հուսով եմ հետագայում լավ տաղանդներ կլինեն մեր հայկական ֆուտբոլի համար ուղարտուից։ Հետաքրքիր հարցեր տվեցին երեխեքը, շատ հետաքրքրասեր էին, ճիշտ ասած չէր սպասում, որ տենց հետաքրքրասեր կլինեին, իմ փորձից ինչ որ անցել եմ, ինչ որ տեսել եմ, իրենց խորհուրդ տվեցի, ասացի, որ պետք է շատ աշխատեն, պետք է պրոֆեսիոնալ լինեն, պետք է պրոֆեսիոնալ լինեն միշտ, որ կարողանան արդյունքի հասնել։